Տեսնա լայն, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ես միշտ եմ ասել, որ պետք է բազմավեկտոր քաղաքականություն վարել, պետք է թե Եվրոպայի, թե Ռուսաստանի հետ ունենալ լավ կապեր, պետք է դիվանագիտությունը բոլոր կողմերի հետ բարձր մակարդակի վրա հասցնել և պետք է անել այն ամենը, ինչը բխում է քո երկրի շահերից, քո պետության շահերից, սակայն նաև այդ դրա հետ մեկտեղ պետք է հասկանալ, ով է քո ռազմական դաշնակիցը, ով է քո բարեկամը։ Նայեք, բարեկամ, ես ասում եմ, զուտ շահերից ելնելով, այսօր ես Ռուսաստանից այն կողմ ռազմական դաշնակից չեմ տեսնում, դա չի նշանակում, որ Ռուսաստանը իր բոլոր պարտավորությունները կատարում է, սակայն Ռուսաստանից հրաժարվելը, կներեք, դա նշանակում է ինքնասպանություն, նշանակում է վերջին մեխը դնել Հայաստանի վրա։ Ուրեմն, Ռուսաստանի դաշնությունը, երբ որ հիմա պատերազմում է Ուկրաինայի հետ, այն արևմտամետ հայացքներ ունեցող անհայրենիքները և բացառապես իմ քննադատությունը չի վերաբերվում արևմուտքին, այլ հայ արևմտամետ հայացքներ ունեցող անհայրենիք մարդկանց, ովքեր գումարի դիմաց խոսում են ինչ որ պետքա դրսին արևմուտքին, իրանք Հայաստանի հանրապետության շահ չունեն, իրանք ասում են Ուկրաինան հաղթի, առանց հասկանալու, որ եթե Ուկրաինան պատերազմում հաղթի, Հայաստանը մի քանի անգամ ավելի վատ վիճակում կհայտնվի։ Ես զուտ խոսում եմ մեր պետության շահերից, դա այն դեպքում, երբ որ Ադրբեջանը 5000 մեր եղբայրների կյանքերը կանգնեցրեց, Արցախը օկուպացրեց, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հողեր պլոկեց մեզնից, տարավ, մարդիկ առաջինը իրենք շնորհավորեցին ուկրաինացիները ադրբեջանցիներին, ուկրաինական քաղաքներում դրած էր «Զա Պաբեդու, Զա Ադրբեջան» վերնագրով, չգիտեմ, ինչ-որ աստառներ, բաներներ, շնորհավորական ամբողջ ուկրաինացի ազգը, ճիշտ է, ամբողջի անունից խոսելը շատ դժվար է, բայց մեծ մասը, մեծամասնությունը ուկրաինացիների ողջունում էին իրենց եղբայրական ազգին, ադրբեջանցիներին, և եթե նույնիսկ, նայեք, որտեղ է մեր տակարությունը, թույլությունը, նողկալի պահվածքը, եթե նույնիսկ Ռուսաստանի դաշնությունը մեր դաշնակիցը չի, մենք չունենք տարածաշրջանում շահեր համընկնող, եթե մեր անվտանգությունը Ռուսաստանի ուսերին չի, նույնիսկ դու պետք է առնվազն լինես անհայրենիք, որ երկրպագես մի երկրի, ով միշտ եղել է քո դեմ, դու պետք է անհայրենիք լինես, դա նույնն է, ոնց որ դիմացիդ հարևանը գա մտնի քո տուն, կնոջդ ապտակի, թքի երեխայիդ վրա, չգիտեմ, մորդ հետ վատ վարվի, դու մեկա իրան երկրպագես, որ ասես ինչ լավ հարևանը, ես սրա ցավը տանեմ, ես ինչ ճիշտ ամեն ինչ անում, այսինքն սա հիվանդ հոգեբանություն ունեցող մարդկանց պահվածքա, օրինակ այդ արևմտամետ հայացքներ ունեցող մարդիկ, այդ Տիգրան Խզմալյան, Արման Բաբաջանյան, նրանք փոքր ժամանակ վատ մանկություն են ունեցել, նրանց հոգեկանը խախտված է, նրանք հոգեպես ծանր վիճակում են եղել փոքր ժամանակ, որովհետև միայն նման մարդը կարա լինի նման անհայրենիք, միայն նման մարդը կարա կուրորեն վաճառվի գումարին, վաճառի իր հոգին, վաճառի իր սիրտը, վաճառի իր միտքը, որ գումարի համար խոսա այն, ինչ իրան ընդեղից հրամայում են։ Ուրեմն, այս ամենը կրծել է մեր հասարակության ուղեղը, այս ամենը վերացրել է մեր հասարակության մի որոշ հատվածի ճիշտ մտածելու ունակություն։